շտոց սկսվեց, ապա դամավորները փորձում են ճաշեն ոստիկանական պատը մնացնելու համար։ Շենք քանի ժամանակ էին տվել ոստիկանությանը միջազգ բացելու, որպեսզի իրենք մտնեն շենք, սակայն ոստիկանությունը չբացեց ճանապարհը եւ այստեղ քաշքշուկ է հրմշտոց։ Ինչպես տեսնում եք, արդեն սև վերետավորներ եկան, լրացուցիչ ուժեր է բերվել։ Մի հետ մի հետ եք առաջ, մի այն առաջ, մենակ առաջ, հետ մի գնա։ Արգելի հետևորդներ, պատգամավորներին հաջողվեց կարծես մտնել կառավարական գերմասնա շենք, բայց ինչպես տեսնում ենք դեռ լարված իրավիճակը շարունակվում է, հրմշտոց և քաշքշուկ է տեղի։ Իրավիճակը կառավարական երրորդ մասնաշենքի մոտ պահպանվում է, ոստիկանական ուժեր լրացուցիչ բերվեցին այստեղ, ինչպես տեսնում եք, սև բերետավորներ են և շարունակում է այստեղ քաշքշոցը և լարված իրավիճակը։ Պատացավ այստեղ հրմշտոցի ժամանակ։ Ոստիկաններից մեկը վատացավ, նրա ինքնազգացողությունը վատացավ և ոստիկանները նրան շարքից դուրս բերեցին։ Այստեղ դեռ լարված իրավիճակը Let's go!